կարևորում եմ անձամբ ես այն մասով, որ մեր ակումբում մարզվող հազարից ավել աղջիկներ և տղաներ ամեն օր տեսնելով նման մարդկանց քանդակները ավելի կմոտիվացվեն, կոգեշնչվեն ու ավելի կփորձեն ստեղծագործել այն ուղում, ինչում որ նրանք ընտրել են ֆուտբոլը, տեսնելով լեգենդար ֆուտբոլիստներ Արկադի Անդրեսյան և Զանազանյանի, ինչպես նաև մեծ մասը ճանաչել է Սիմոն Իսրայելյանինով իր կյանքը զոհաբերեց նրա համար, որպեսզի մնացած ապրեն, այսպես ասած, և Էդուարդ Գրիգորյանինով հիմ դրեց հարասարակում մարացա Սեբաստիան Վարչական շրջանում ֆուտբոլ սպորտաձևի։ Ղեկավարության մտահոգությունը շատ պարզ է. Դաստիարակել նոր լավ սերունդ, որը հիշում է անցյալը, չի մոռանում անցյալը, և այդ մարդկանց արած գործը ուզում են շարունակեն, պետք է որ շարունակեն, շատ սիրուն է ստացվել, շատ հաճելի է, երկու խաղընկերն էլ միացել են։ Հատուկ խորհրդով միջոցառում է, որը որ կարծում եմ, որ երկու խորհուրդ ունի։ Առաջի խորհուրդը դա հայկական ֆուտբոլի ավանդությունների, այսպես հավերժացումն է, մեծարումը և նրա զարգացումը, ուսումնանյութական բազայի նաև զարգացումը, համապատասխան դպրոցի և այսպես պայմանների ստեղծումը հայկական ֆուտբոլի զարգացման, հատկապես մեր երիտասարդների համար նշվեց, որ այս ֆուտբոլային երկու դաշտերի բացմամբ պետք է ստեղծվի միջև 1500 տեղ երեխաների համար պարապելու համար։ Մեծարում ենք մարդկանց, ովքեր որ լեգենդար անձնավորություններ են, և այս կիսանդրինները, որոնք որ բացվել են, յուրահատուկ կարելի ասել բաց, այսպես ռազմահայրենասիրական և ազգային և նաև սպորտային ֆուտբոլային դասարան են լինելու բոլորի համար, ոչ միայն ֆուտբոլիստների, այլ նաև ֆուտբոլասերների և նաև բոլոր մեր հայրենասերների համար, որովհետև լեգենդար մարդիկ ոչ միայն ֆուտբոլի մեջ են իրենց արժանինքները դրսևորվել, այլ նաև հասարակ մարդկային կյանքում, և դա է պատճառը, որ այդ լեգենդար մարդկանցից հետո այնպիսի անձնավորություն, ինչպիսին Սիմոն Իսրայելյանն է, այս գործից զատ մասնակցեց 44-օրյա պատերազմում և նաև հերոսացավ իր բոլոր գործողություններով։ Անչափ կարևոր միջոցառումներ է, այսպիսի միջոցառումները շատ պետք է լինեն, այսպիսի միջոցառումները ուղղված են համընդհանուր նվիրումի մեր հայ ժողովրդի այս դժվար իրավիճակից դուրս գալու ուղղությամբ։